Արտուրը տարի 8 ամսվա ծառայող է եղել։ Նախնական 6 ամիս ծառայել է այստեղ Արմավիրի մարզի տանկի չաստում, այնտեղ սովորել է տանկ վարել։ Նրանց հետո տեղափոխվել են Կուբատլու, մնացած ժամանակը այնտեղ է ծառայել, որպես տանկիստ մեխանիկ վարորդ։ Պատերազմը սկսել է սեպտեմբերի 27-ին հենց իր ծննդյան օրը։ Առավոտյան ժամը կլներ 9-ից 10-ի կոմերը, շնորհավորեցի, մամ ջան նշել ենք ու միանգամից անջատեց հեռախոսը։ Զգացի, որ ինչ-որ մի բան են չի, ինքը չէր ասել, որ ինչ-որ պատերազմական վիճակ կա, մենք արդեն էլիմ տեղում չեմ, այլ Ջաբրահիլում եմ։ Անցավ մի ժամի չափ, հետո նորից զանգեց, վերցրեցի, Արտուր, ինչ կա, ինչ է պատահել, հեչ մամ, ուղղակի մի փոքր խառնենք։ Արտուր, բան ա եղել, չէ մամ, բան։ Մի փոքր ուշ էլի կզանգեմ։ Ու այդ պահին ինքը հեռախոս առանց անջատել դրել էր գրպանը։ Ու ես այնտեղից լսում եմ, որ ինքը կոկորթով մեկ գոր ինչև առաջի տանկի շարքը չշարժվի, երկրորդը չշարժվի։ Ես հասկացա, որ լայնամասշտաբ պատերազմ սկսել։ Երբ հարմար է լինում են, որ մի վայրկյան հարմար ժամանակ էր ունենում, աշխատում էր տուն խոսար։ Վերջի անգամ իր վերջի օրը, հոկտեմբերի 14-ի օրը ինքը բոլորի հետ խոսացել էր, բոլորի հետ։ Ես ինչքան հարազատ բարեկամ, ընկեր, ծանոթ ունեմ, իրան այդ օրը ինքը զանգել էր։ Ու իր հայրիկն ու հորեղբայրն էլ այդ պահին գտնվում էին Հադրութի տարածաշրջանում, երկուսով մեկնել էին պատերազմ, կամավոր հենց սեպտեմբերի 28-ին, իրանք արդեն պատերազմի դաշտում էին։ Այնտեղ հորեղբոր հետ կապ հաստատել էր, կարողացել էր զրուցել, բայց հայրիկի հետ մինչև վերջել չկարեցավ կապնվել։ Ինքը իմ միջոցով էր հորը բան փոխանցում, հայրը իմ միջոցով իրան, որովհետև չգիտես խի, իրանք չէին կարում իրար հետ կապ հաստատեին, բայց հորեղբոր հետ կապի մեջ էր լինում, տեղյակ էր լինում, ուր են գնում, խոսքի ինչ վիճակ է իրանց մոտ։ Ամեն անգամ զանգահարելուց առաջի հարցը որ լինում էր, մամ, այդտեղ ինչ են խոսում, արդյոք հույս կա դադարեցնելու։ Ու ինչքան կտևի, տեղյակ եք արդյոք հեռուստացույցն ինչ ասում, ինչ լուրեր են պատտվում։ Ասում էի, չէ, մամ, լավ ալնելու, մի մտածեք, մի նեղվեք, սենց պատերազմներ են անցել, են որ մենք պիտի իրան հուսադրեիք, ինքն էր մեզի հույս տալի, 15-ի առավոտից էլ լուր չեմ ունեցել, եղել է անհանգստություն հենց հաջորդ իսկ օրվանից, են որ մտածում էինք կարող է իրանց են որ հեռախոսները նորմալ վիճակում չի, դե բնականաբար պարզ էր, են որ մտածում էինք կարող է չունեն, հարմար չի, են որ իրանց տեղը չգտնեն, ինչ կարա են որ բռնվում ես փրփուրներից, որպեսզի վատը չմտածես, այլ դեպի լավը մտածես, ինքը կարա ողջ լինի, բայց թաքնված լինի, կարա ամեն բան բացի զոհվելուց։ Մենք իրան ման էինք գալիս անհայտների մեջ, որովհետև տվյալ պահին չունեինք ոչ մի հաստատող փաստաթուղթ կամ ինչ-որ հաստատող հանգամանք, որ ինքը զոհվել է։ Ուղղակի չկար ու վերջ։ Հետո որ սկսեցին արդեն մահացածների դնկաներով բարձել, որ խոսքի կարող է զոհվածների մեջ լինի, արդեն սկսեցին համ անհայտների մեջ, համ գերիների մեջ, համ զոհվածների մեջ փնտրել։ Են որ արդեն հաստատ, որ համոզված էին զոհվել է ու ինձ ոչ մեկ տեղյակ չէր պահում այդ մասին։ Իր մարմինը են որ այստեղից այնտեղ տեղափոխելով մեզ հասավ Կիրովական քաղաքից։ Մենք ծանոթ բարեկամ ունենք, ես իրան շատ են որ գոհու շնորհակալ եմ, չեմ ուզում անունը բարձրաձայնեմ,
Ինքը գիտի, որ ես որպես զոհվածի ծնող բացարձակ տանից դուրս չեմ եկել, չեմ մասնակցել ոչ մի ցույցերի, ոչ մի միտինգների, ոչ մի նմանատիպ բաների, որովհետև ունեցել ենք մի այդպիսի անձնավորություն, որ ինքը իմ փոխարեն, մեր փոխարեն, այսպես կասեմ, ամեն ինչ արել է։ Որովհետև ասում էր դուք այդ քո սրտի հետ մեկտեղ, ձեր սրտի հետ մեկտեղ մնում էր այդ ամեն ինչին մասնակցեիք։ Ինքը խնդրել էր, բացել էին, ասել էր, որպեսզի համոզվենք մեր երեխեն ենք մենք հողարկավորում, թե չտանենք ուրիշի երեխուն։ Բացել էր, տվել իր վրայից հանել էր իր բոլոր իրերը։ Ինքը վզնոց ուներ, հեռախոս ուներ, անգամ իր անկերոջ հեռախոսն ու վայնի բիլետներ իր գրպան է եղել։ Մենք հետո հասցեատերերին ենք հասցրել դրանք, իրանց իրերը։ Այդպես հաստատ համոզվելուց, որ արդեն ինքն է, նոր բերել են տուն իրան։ Բացի, որ ԴՆԹ-ն համապատասխանել էր։ Մարմինը գտել են, մեզ հանձնել են մարտի 5-ին։ Մենք իրան հողարկավորել ենք մարտի 7-ին։ Այսինքն 5 ամիս ավել անց։ 20 գարուն, 20 տարի։ Այդ իրանց թվի երեխեքից շատ քիչ են մնացել, շատ քիչ։ Դպրոցական տարիքից սիրում էր նկարել, նկարչության հետ սեր ուներ ու կնկարեր դիմանկարներ, խաչեր, մուլտհերոսներ, որ մի քանի անգամ պատահել ասել եմ արդ, արի գնա այդ գծով, սովորի, ավելի զարգացրա, մա, սպասիբա նա կեթամ գամ, հետո կերևա, որովհետև ծառայություն է, չգիտես ինչ կպատահի, չգիտես ինչ կլինի։ Ինքը այն փոքրուց եղել է հայրենասեր։ Փոքր ժամանակվանից, որ ասում էի, աղբերդ ծառայի, դու չես ծառայելու, ասում էր, մամ, այդ ծառայել չի, այդ պարտքը, որ պետք է տանք հայրենիքին։ Ու որ խոսքի ասում էինք, արտվոր դեպք պատահի, ինչ կանես, ասում էր, կմնամ ու կկռվեմ մինչև վերջի շունչ։ Փախուստի չեմ դիմի երբեք, որովհետև այդ դավաճանությունը, իսկ ես իմ հայրենիքը չեմ դավաճանի։ Ինքը եղել է համեստ, կշռադատված, խելացի, մի փոքր կենսուրախ, շատ հանգիստ բնավորություն ուներ, ահա որ հանգիստ։ Մտածում էիր, ասում էիր ինքը մեծ ոնց որ լինի տարիքով, այլ ոչ թե փոքր։ Իր հետ կարա իր ամեն թեմայից ու ամեն ինչից խոսեիր, պատրաստ էր լսել ու պատասխանել։ Հանցկոտ չի եղել։ Շատ իր բնավորությամբ, իր բնույթով շատ հասարակ, սովորական, չգիտեմ էլ ոնց կարելի է իրան նկարագրել։ Իմ համար անթերի մարդ, անթերի էակ, որ մինչև այսօր էլ կա ու քանի շնչում եմ կմնա։ Ասում էր կմնամ Հայաստանում աշխատողի համար այստեղ էլ գործ կա, այստեղ էլ ապրելու հնարավորություն կա։ Որը աշխատանքից կգար, իրանք փոքրուց աշխատել են, երկու աղբեր, այն երեխեք են եղել, որ իրանց տարիքի ման են եկել, ամեն ինչից փորձել են իրանց զուրկ չպահել, իրանք այդ տարիքից երկու աղբեր աշխատել են, որ ինչ-որ մի բանի հասնեն։ Ինքը սիրում է հողի հետ, հողագործությունը, սենց ծաղկունքի հետ զբաղվել սեր ուներ։ Ասում էր, որ մի ժամ մտնում ես այդ այգու մեջ, հանգստանում ես։ Ասում էի, այ բալ, նոր ես եկե գործից, նորից գործ։ Մամ ասում էր, նստի, դու մենակ նստի, ես զբաղվում եմ, դու էլ նայի։ Ու չէր, որ ասում էի քաղաք, ասում էր, մամ, քաղաքը կապրեմ, բայց գյուղն էլ կուզեմ տուն ունենամ, որովհետև գյուղի հանգստությունը ուրիշ է։ Քաղաքի ապրելն է հանգիստ։ Ասենք որպես են, որ ինչ ժամի էլ, ինչի էլ ունի, կարաս դուրս գաս զբոսնես, վայելես կյանքը, բայց գյուղի հանգստությունը ոչ մի բանի հետ չեմ փոխ։ Իր ամեն մի ասած բառը ոնց որ յուրովի հնչեր ու չկրկնվող լիներ։
այդպիսի բան չկա, արտահայտություն չկա, բայց հավատային ամեն մի բառը, ամեն մի իր այն արածները, այն իր թեկուզ մի փոքր հատված ինչ որ մի պահի տակ արելա, այդ սաղ ամեն օր ու ամեն ժամ անընդհատ իմ հետ է։ Մինչև բանակ գնալը բանը ծառայություն անցնելուց հետո արդեն զանգելու ընթացքում մերս ասում էի բանա փոխվե, ասում էր մամ հասնում ես բանակ նոր մերս բարի կաղապար հասկանում ես հիմա դուրը չի գալում, ասում էի չէ ուղղակի դու նմա էիր ասում հասել ես դե մերս ասում էի չէ ինձ ավելի լավ եմ զգում դե ուրեմն մերս մինչև բանակից կամ ու բանակից հետո էլ կմնաս մերս կարոտում եմ անընդհատ ամեն օր ու ամեն ժամ բայց նաև գիտեմ որ ինքը ներկա է քանի ես շնչում եմ ինքը կա գերեզմանոց եմ գնում հաճախակի անկյունի հետ եմ խոսում եմ որ ուզում եմ ինչ որ մի բան պատմեմ այն որ մի հատ լավ լուր ասենք ինչ որ իրադարձություն ալնում ես առաջինը եթե տանն էլ այդ պահին չլինեմ առաջինը մտովի իր հետ եմ կիսվում գիտես արտես ինչ բանն ա եղել ու ես Արթուր բայց ես իրան միշտ ասել եմ արդ ասենք ասում եմ արդ գիտես ես ինչ նորություն ա եղել ես ինչ լավ լուրն ա եղել ես ինչ բանի համար կարաս ուրախանաս մեր հետ բալ տես ես ինչ բանին ենք հասել երազանքները բազում են շատ էին ասում էր բանակից կամ մամ աղբորս հորս թեև թիկուն կնենք ամեն ինչ կանենք այն որ եղելա մի պահ չենք ունեցեք ունենանք ամեն